Բարև բոլորին, Գևն է ձեզ հետ, եւ մենք այս անգամ կկատարենք արդեն iPhone 7 Plus-ի եւ iPhone 6-ի speed test-ը։ Այն ժամանակ 6S-ն էի արել, 7 Plus-ի հետ համատած, իսկ այս անգամ 6-ն ու 7 Plus-ը։ Հիմա կբացենք հեռախոսները։ Եվ կկատարենք speed test-ը։ Այստեղ 6-ն է եւ այստեղ 7 Plus-ը։ Տեսնենք թե ինչ ծրագրեր ունենք։ Եվ սկսենք առաջինը։ 7 Plus-ը արագեր, սապշենյա։ Կարելի։ Դուք մի խոսքով արդեն նկատում եք տարբերությունը։ Համեմատած 6S-ի 6-ը ավելի դանդաղ է աշխատում iOS 11-ում։ Երկուսի մեջ էլ iOS 11-ի 3-ն է ապդեյթ արված, այնպես որ նրանք նույն ապդեյթով են աշխատում։ Հնարավոր է, որ iPhone 6-ի iOS 10-ը ավելի արագ աշխատի, քան թե iPhone 6S-ի iOS 11-ը։ Դա իմ կողմից ձեզ խորհուրդ, դե ինչ շարունակենք։ Նաստրոյկի, կալկուլյատոր, այսինքն հաշվիչ, այստեղ հավասար բացվեց, սոցիալական ցանցերից Instagram, 7 Plus-ը բացեց, 6-ը դեռ մտածում է, 6-ը ուշ բացեց, Facebook, Messenger, այստեղ 7 Plus-ներ արագ կրկին, ինչ կարող ենք անենք, Yandex Taxi-ն գնացինք, տեսնենք այստեղ ինչ կլինի, այն update-ի արված, Safari, տեսնենք թե նրանք ինչպես են աշխատում ինտերնետով, այսինքն համացանցում 7 Plus-ը արագ է շատ բացում, օրինակ կարելի է Apple կայքը մտնել, տեսնենք թե որ արագ կբացի, iPhone 7 Plus-ը արդեն բացեց, 6-ը մի քիչ ուշ, թերթենք, Zoom 2-ն էլ լավ են անում, 7 Plus-ը մի քիչ ավելի սահուն է անում, անցնենք առաջ, Viber, այստեղ 7 Plus-ն էր արագ, էլ չսպասենք 6-ին, YouTube, 7 Plus-ը արագ է, 5 վայրկյան հետո 6-ն է բացում, կամերա, դե ինչ, հիմա այսպես էլ անցնենք, նոր հետո կհասկանանք, թե ինչ կար այստեղ, կամերա, եկեք վերջից սկսենք, ակամ այս կողմից ձախ կողմից ասած սկզբից, 7 Plus-ը արագ է, 6-ը դեռ loading-ի անում, սապշենյա, հավասար այս անգամ, կալենդար, մյուս ծրագիրը, կարելի է նաև այստեղ բացել ֆոտո, կամերա, նու մեզ հիմնականում արդեն պարզ է, թե ինչպես է, 7 Plus-ը ավելի արագ էր այստեղ, համեմատած 6S-ի, 6-ը ավելի դանդաղ է iOS 11-ում աշխատում, սեմ կողմից դես խորհուրդ speed test, մյուս վիդյոներում արդեն կլինեն այլ թեստեր, camera test, battery drain test և battery charging test, և սպասեք նոր վիդյոների, ձեզ հետ Գևորգը, բաժանորդագրվեք, կհանդիպենք շատ շուտով.